Արանջումոյան, խոսքս հարցից մի փոքր մոտ է, բայց մի փոքր կշեղվեմ եւ հետեւյալին է վերաբերվում։ Բազմաթիվ այլենակիցներ են դիմել մեզ, մասնավորապես Գեղարքունիքի մարզից, առողջության առաջնային պահպանման, գյուղական ամբուլատորիաների օպտիմալացման հետ կապված։ Իհարկե երամեր խոսակցություններ կան, որ այդ ծրագիրը լինելու է կամ չի լինելու։ Կուզենամ, որ դուք անձամբ հնչեցնեք այս ամբիոնից, արդյոք այդպիսի ծրագիր, եւ եթե կա, կուզենամ, որ դուք այն կարևոր բաղադրիչները, որոնք որ պետք է դրվեն այդ օպտիմալացման, վերակազմավորման, այսինքն օպտիմալացման միացման սկզբունքում, դուք նշեք, նաեւ նշեք այն պիլոտային ծրագրերը, որոնք իրականացրել եք Հանրապետությունով մեկ, եւ դրանց ծախս արդյունավետության գնահատման մասին խոսեք կոնկրետ փաստերով։ Այսինքն իմ հարցը բաղկացած է երեք ենթահարցից. կա նման ծրագիր Եղարքունիքի մարզում, թե ոչ, արդյոք աշխարհվել այդ ծախս արդյունավետությունը այն համայնքներով, որտեղ պիլոտային է սկսվել այդ ծրագրերը, եւ եթե կան, կուզենամ, որ դուք փաստարկված ասեք։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Այո, տեսեք, օպտիմալացում հասկացողությունը դա այս պահին միայն կազմակերպա իրավական հատվածի փոփոխությունն է, այսինքն որևիցե ամբուլատորիա կամ բուժակ մանկաբարձական կետ առաջնային օղակում չի փակվում, այլ հակառակ մենք դեռ դիտարկում ենք այն գյուղերում, որտեղ որ հեռավոր եւ շատ բնակչություն ունեն եւ չի եղել բուժակ մանկաբարձական կետ, ապա այդտեղ ավելացնել բուժակ մանկաբարձական կետ, այսինքն բուժքույրի հերթապահություն։ Ինչ է իրենից ներկայացնում այդ օպտիմալացումը, դա խոշորացում է կազմակերպա իրավական, այսինքն գյուղական մի քանի ամբուլատորիա իրենց բուժակ մանկաբարձական կետերով դառնում են մեկ իրավաբանական անձ, տարանջատվում է տնօրենի պարտականությունը, որը այսօր իրականացնում է տվյալ ամբուլատորիայի ընտանեկան բժիշկը, որը նաև զուգահեռ տնօրեն է, տարանջատում ենք իր պարտականությունները, այստեղ տնօրենի համար սահմանում ենք հատուկ պայման, թե ինչով ինքը պետք է զբաղվի, այսինքն միայն զուտ վարչական, հա, կադրային, ֆինանսական եւ այլ տնտեսական հարցերով, իսկ ընտանեկան բժշկից ազատում ենք ընտանեկան բժշկին այդ պարտականություններից եւ հորդորում ենք, թողում ենք իր վրա միայն զբաղվի զուտ իր ընտանեկան բժշկությամբ, այսինքն սա որևիցե կերպ չի։ Ժամանակ սպառվել է, արձագանքից հետո կշարունակեք։ Արձագանք, պարոն Ջումոյան, դա զուտ հիմնավորում չէ, որտեղ նախկինում այդ ամբուլատորիաները, որոնք կառուցվել են համաշխարհային բանկի ֆինանսավորում առողջապահության ծիգի միջոցով, պարտադիր բաղադրիչը առանձին որպես կարգավիճակ ունենան, եւ այդտեղ ֆինանսը դրանք բոլորը համալրվել են, իսկ ինչ վերաբերվում է ժամանակակից սարքավորումներ, այդ թվում գինեկոման կակբավարշակի էկոլոգիական, չգիտեմ, մնացած շտաբօգրության մեքենաներով են համալրվել դրանք այդ ամբուլատորիաները, իսկ ինչ վերաբերվում է, որ առանձին բժշկական միավորի կարգավիճակը չի պահպանվում, այո, չի պահպանվում, եւ դուք պատկերացնում եք, ասենք, հեռավար մի գյուղից պետք է բուժամբուլատորիայից, եթե որտեղ ունի տնօրեն, որը վճարվում է ընտանեկան բժշկի զուգահեռ մոտավորապես 80-ից 100 հազար դրամ գումար, մեծ գումարը չծախսում, իսկ ձեր առաջարկող տնօրենին դուք տալու եք անգամներով շատ գումարներ, այդ ծրագիրը կյանքի է կոչվել իշնորիվ համաշխարհային բանկի, եւ եթե մոնիտորինգ չեք արել, շատ կոմպիտենտ եմ ուսումնասիրել, շատ լավ աշխատում է, ի՞նչ գիտեմ, նպատակն ի՞նչ է, որ դուք ուզում եք այդ կայացած ինգարնել քանդեք, բերեք ինչ-որ լցեք իրար գլխի, ոնց որ շատ խոշորացված հաբայքներ էլի խոշորացրեցիք, որոնց արդյունավետությունը սպայն զրոյա։ Մարդիկ փողը դրել են, նորմալ աշխատում են, սպասարկում են, կանխարգելիչ միջոց, ավարտում եմ, կանխարգելիչ միջոցառումն է իրականացնում, հիմա պահանու կորս չունեք, պրծակ սկսում եք արդեն այդ տեղազնել քանդել։ Դուք մոնիտորինգ արել եք, մարդիկ շատ լավ աշխատում են, շատ լավ առաջնային պահպանման օղակներում, կոգնիտ Գեղարքունիքի մարզում շատ լավ աշխատում են, եւ կարող եք հիվանդությունների կանխարգելիչ տոկոսներն էլ վերցրեք, եւ լաբորատոր բժշկական սարքավորումներ արկածության դեպքում ինչ անալիզներ իրականացնում, աննը դրել եք կազմավորման ձևը փոխելը, ավարտում են։ Խնդրեմ, մի քանի խնդրահարույց կետեր կան, քանի որ ժամանակը ցավոք շատ չի, չեմ կարող ավելի մանրակրկիտ բացատրել, բայց կարող ենք սրա շուրջ մենք առանձին քննարկում դնել, եւ ես մանրակրկիտ կներկայացնեմ։ Տեսեք, օրինակ, ամեն մի ամբուլատորիա ունի միջինը 3-4-5000 բնակչություն, այո, Գեղարքունիքի մարզում ունեն գյուղեր, որտեղ մի քիչ ավելի խոշոր գյուղեր են եւ ունեն ավելի մեծ բնակչություն կցագրված, եւ այդ բնակչությունը մեկ օրինակով միայն բերեմ, նախ ասեմ, հա, որ համաշխարհային բանկից խոսեցիք,
որևիցե մեկը համաշխարհային բանկի պայմանը չի էլ հանում, այսինքն իրենք միավորվում են իրար մեջ եւ չեն ամրապնդվում եւ չեն կցագրվում հիվանդանոցներին, դա համար առաջի պահանջներից մեկն է։ Մեկն է եղել եւ ամբուլատորիաներ առաջնային ուղակը մնում է իր մեջ։ Եվ երկրորդը պայմանական ցանկացած դեղորայքի տենդերով գնումներ կազմակերպելը։ Երբ բնակչության թիվը քիչ է, ապա շատ թանկ, շատ վատ պայմաններով են այդ դեղորայքը մատակարարում մեր ուրեմն ամբուլատորիաներին։ Եվ մենք խոսում ենք Եղարքունիքից, որտեղ նորից կրկնեմ խոշորացված ավելի մեծ ամբուլատորիաներ ունեն, բայց մենք ունենք մարզերում 3, 4, 1700, 1800 հոգանոց ամբուլատորի, այսինքն հավաքագրված բնակչությունը շատ քիչ է, եւ 1700 բնակչի համար կազմակերպել գնումներ շատ վատ պայմաններով, իսկ այս խոշորացումը կտա նաեւ հնարավորություն այստեղ նաեւ ֆինանսի առումով տնտեսումներ։ Բայց ավելի մանրամասն ես պատրաստ եմ հանդիպում կազմակերպենք եւ մանրակրկիտ ներկայացնենք։